Մեծն կատարյալի 3 հիմնարար աշակերտներն են հայտնի, իհարկե բոլորն են այս կամ այն ձևով հայտնի, բայց այս 3-ը երևի թե առաջնային տեղ են զբաղեցնում։ Անանդան, մեծն Անանդան կամ Կունգան, որն իր բացարձակ հիշողության շնորհիվ կարողացել էր փոխանցել բոլոր պատմությունները մեծն արթնացածի մասին եւ դրա պատճառով անվանվում էր կատարյալի կողմից ուսմունքի պահապան։ Երկրորդը Շարիպուտրան էր կամ Շարիբուն, ով որ համարվում էր եւ նորից կատարյալի կողմից այդպես անվանվում էր ուսմունքի զորավար, որովհետեւ օգնում էր բոլոր աշակերտներին ձերբազատվել մթագնություններից, կլեշաներից։ Եվ երրորդը դա Մաուդ Գալիայանն էր կամ Մոնգալբու, ով որ այնքան մեծ բարություն ուներ եւ անընդմեջ բոլորի մասին հոգ էր տանում, որ անվանվում էր ուսմունքի դայակ կատարյալի կողմից։ Եվ ընդհանուր առմամբ ուսմունքի փոխանցումներից մեկ ոճը ընդունված է հենց առակների տեսքով, տարբեր պատմություններ, որոնք որ տեղի են ունեցել կատարյալի հետ, բայց այնքան հայտնի են դարձել, որ գրեթե առակ են ճանաչվում։ Եվ այսօր մենք կներկայացնենք մի շատ կարևոր պատմություն, որը որ հիմնականում տեքստերում ներկայացվում են որպես հենց Շարիպուտրայի հետ տեղի ունեցածը, սակայն դա կարող է լինել ցանկացած այլ մարդու հետ, որ ի վերջո դարձավ Բուդդայի աշակերտ։ Եվ ինչու է շատ կարևոր այս առակը, որովհետև ցավոք սրտի այժմ էլ, երբ որ նայում ես մարդկանց, շատ հաճախ տեսնում ես, որ մարդկանց հիմնարար նպատակը, նույնիսկ նրանց, ովքեր որ փորձում են կրթվել եւ զարգանալ, շատ ավելի շատ է հենց վիճել, վիճաբանել, կիսվել մյուսների հետ, քան բուն զարգանալ, եւ շատ հաճախ այդ բանավիճելը շատ հեռանում է ուսմունքի փնտրտուքից, եւ նույնը վերաբերում է հենց ուսուցիչ փնտրելուն, որովհետեւ առանց ուսուցչի հնարավոր չէ զարգացումը, եւ բոլոր նրանք, ովքեր որ ավելի շատ կանգնում են զուտ մտորումների, վիճաբանությունների եւ դատարկախոսության վրա, բացարձակ հեռու են ուսմունքից, նույն կերպ, ինչպես մյուսները, ով որ մեկ բառ անգամ ուսմունքի չի լսել։ Եվ այդպես այս հայտնի պատմությունը գալիս է մեկ շատ հայտնի իմաստուն, որը որ անընդմեջ շրջում է տարբեր երկրներով, բանավիճելով մյուսների հետ եւ հաղթում է բոլոր փիլիսոփայական բանավիճերում։ Եվ այդպես գալիս է կատարյալի մոտ եւ ասում է. «Ես ուզում եմ քեզ հետ էլ բանավիճել իմաստության շուրջ, որովհետև տարբեր վայրեր այցելելիս եւ հաղթելով բոլորին, ես լսել եմ քո մասին եւ կհամարեմ իմ գագաթնակետը քեզ հաղթելը»։ Եվ պատասխանում է կատարյալը. «Եթե բանավեճը կնպաստի ուսմունքի տարածմանը ու նաեւ քեզ, ես պատրաստ եմ, սակայն ասա ինձ, քեզ հետաքրքրում է ճշմարտությունը եւ իմաստությունը, բուն թե զուտ բանավեճը»։ Եվ զարմանում է իմաստունը ու ասում է. «Իհարկե ինձ հետաքրքրում է իմաստությունը»։ Ու ասում է. «Իսկ արդյոք դու արդեն ընկալել ես ճշմարտությունը»։ Ու իմաստունը մեկ քայլ հետ է նահանջում ու ասում է. «Ես չեմ կարող ասել, որ ամբողջությամբ ընկալել եմ ճշմարտությունը»։ Ու պատասխանում է կատարյալը. «Այդ դեպքում մեր բանավեճը հնարավոր չէ, ես տեսնում եմ լույսը, իսկ դու ոչ, սովորիր, եւ վաղ թե ուշ դու կընկալես լույսը»։ Եվ մնում է իմաստունը կատարյալի ոտքերի կողքին եւ դառնում է կատարյալի աշակերտ եւ ասում է բոլոր իր հետևորդներին. «Մնացեք դուք էլ եւ դարձեք մեծն կատարյալի աշակերտներ, որ ի վերջո հասնեք մեծն նպատակին արթնացմանը»։ Եվ ըստ այդմ Բուդդայի ձեռքը միշտ բաց է, եւ եթե մենք որևէ բան չենք հասկանում, ապա պատասխանը միմիայն մեր մեջ է։